Հարգելի հայրենակիցներ, հետ պատերազմյան ժամանակահատվածում, երբ թվում է, որ իշխանության առաջին անելիքը պետք է լիներ Հայաստանի և Արցախի պաշտպանական համակարգերի վերականգնումը, նույն իշխանությունը կամ պոպուլիզմով զբաղված, կամ հանդես է գալիս միայն այնպիսի նախաձեռնություններով, որոնք հանրության շրջանում զուտ հուզական զգայական էֆեկտ են ստեղծում. Զինված ուժերում ոչ կանադրական հարաբերությունների հետևանքով արձանագրվող մահվան կամ վիրավորման դեպքերը, ՀՀ տարած թշնամու անարգելու մուտը, մեր հայրենակիցների առևանգումները, ադրբեջանական կամայականությունների և ագրեսիայի հետևանքով ՀՀ սուվերեն տարածքի կորուստները մի կողմից հետևանք են անվտանգային համակարգում ոչ բավարար ջանքերի գործադրման, մյուս կողմից հաստատում առ այն, որ իշխանությունը այս ուղղությամբ լուրջ միջոցառումներ իրականացնելու առանձնապես կամ և ցանկություն չունի։ Հասնենք մի կետի, երբ սահմանի զինծառայողներ են կորում, անհայտ տարակ պայմաններում գերեվարվում ու սրա պատասխանատուները գրեթե ամենօրյա ռեժիմով, անմեղ դեմքով խոսում մեր երկրի առաջընթացի և ապագայի մասին։ 2001 թվականի նոյեմբերի 16-ի ադրբեջանական ագրեսիայի հետևանքով հայկական զինուժի 32 զինծառայող գերեվարվեր, որից 6-ն այս պահին շարունակում է մնալ գերության մեջ, իսկ այդ գործողություններից հետո հայնադարձած զինծառայողների մի մասի նկատմամբ քրեական գործեր են հարուցված։ Այդ զինծառայողների մեջ կան այնպիսիները, որոնք երկար տարիներ ծառայել են Հայաստանի և Արցախի տարբեր զորամասերում, մարտական հերթապահություն կրել, մարտական գործողությունների մասնակցել, վիրավորվել, սակայն չգիտեք թե ինչու, իշխանությունը այս մարդկանց առանց օրինական վճռի մեջ մտած դատավճիռների նշանակել է մեղավորներ ու խաշքաշել մարդկային ճակատագրերի վրա։ Այդ զինծառայողներից մեկը, Արեն Արամյանը, ով ադրբեջանական հարձակման հետևանքով վիրավորում է ստացել և կալանքի տակ է, անհրաժեշտ բուժումն է ստանալու հնարավորություն այսօր էլ չունի։ Երկար ժամանակ է որևէ տեղեկություն չկա 44 օրյա պատերազմի և դրանից մեկ ամիս անց Հադրութի շրջանի հին թաղերի Խծաբերդ գյուղերում կերևարված զինծառայողների ճակատագրերի մասին։ Չնայած այն հանգամանքին, որ իշխանության ստեղծած անվերահսկելի քաոսի պայմաններում այդ ուղղությամբ ծառայություն կրող զինծառայողները հայտնվել են անելելի վիճակում, այս դեպքում ևս իշխանությունը նախապես մեղավորներ է նշանակել, զինծառայողների կլանավորել, փորձելով ցույց տալ, որ իրավիճակի ողջ պատասխանատվությունը կրել են այդ հատվածում ծառայություն իրականացնող ստորաբաժանումները, զինծառայողները։ Իսկ ինքը իշխանությունը ինչպես միշտ դիտորդի կամ այսպես ասած ստուժողի թիկնոց կրելով շարունակում է արդարանալ և մոլորեցնել անրությանը։ Դրան զուգահեռ Հայաստանն ու Արցախը շնակում են կորցնել, որովհետև թուրքերի ու ադրբեջանցիների առաջ նվաստանալը իշխանությանը վերածել է անարժանապատիվ խաղաղություն մուրողներին։